Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Սկաուտական շարժումը Հայաստանում շուրջ 100-ամյա պատմություն ունի եւ տարբեր ժամանակահատվածներում նկատելի դերակատարություն է ունեցել մեր համար բարդ եւ ճակատագրական շրջաններում։ Հայ սկաուտները համաշխարհային սկաուտական շարժման լիիրավ անդամ են 1997 թվականից եւ այս ընթացքում ձևավորվել է շփումների բավականին լայն շրջանակ։ Երևանում է համաշխարհային սկաուտական շարժման գլխավոր քարտուղար Սքոթ Թիրը։ Բարև ձեզ։ Զրույցին կմասնակցի Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպության կենտրոնական վարչության անդամ Արթուր Խաչատրյանը, բարև ձեզ Արթուր։ Պիտի խնդրեմ նաև մասնակցել մեր զրույցին եւ օգնել զրույցը կայանալը։ Անպայման։ Եվ այսպես Երևանում անցկացվել է համաշխարհային սկաուտական շարժման Եվրասիա տարածաշրջանային սկաուտական կոմիտեի նիստը։ Ինչու եք նախընտրել Երևանը։ The regional committee chose Armenia for a place for its meeting because in 2016 they'll have a regional conference here in Armenia. Մենք ընտրեցինք Երևանը, որովհետև 2016 թվականին մենք տարածաշրջանային կոնֆերանս ենք Երևանում անցկացնելու։ So it helps me as Secretary General and members of the regional committee to see the facilities and see the city before we come here for the conference. Եվ այս այցը օգնեց ինձ որպես կազմակերպության գլխավոր քարտուղարին, ինչպես նաև կոմիտեի անդամներին տեսնել քաղաքը, որտեղ որ մենք այդ մեծ միջոցառում ենք անցկացնել մյուս տարի։ So a combination of a pre-conference visit as well as a committee meeting. Այսպես որ համադրում էր նախակոնֆերանսյան այցելություններ, ինչպես նաև կոմիտեի ժողովը։ And more importantly, we were able to visit the what's called the Excel Scout program that happened here at a camp. Եվ ավելի կարևոր էր, որ մենք այցելեցինք Excel Scout ծրագիրը, որը տեղի ունեցավ Հայաստանի բանակավայրում։ Այսինքն առաջին անգամ եք Երևան։ Absolutely, my first visit. Այո, սա իմ առաջին այցելությունն էր։ Դե ինչ հաստրել եք ինչ-որ բան տեսնել, լսել։ I arrived at 9 o'clock at night in total darkness and arrived at the scout camp to be met by about 200 or 300 scouts. So that was a great start to the visit. Ես Երևանում Հայաստան եկա երեկոյան ժամը 9-ին եւ լիակատար մթության մեջ բարձրացան բյուրականի բանակավայրը եւ այնտեղ ինձ դիմավորեցին 200-300 երիտասարդ հայ սկաուտներ։ Դա հիանալի սկիզբ էր մեր հանդիպման համար։ After a little bit of sleep, then I made a call to your president, and that was a delightful meeting. Եվ մի քանի ժամվա հանգստից հետո զանգեցին Հայաստանի Հանրապետության նախագահին եւ ես շատ ուրախ եմ որ կարողացանք հանդիպել նաեւ նախագահի հետ։ And as much sightseeing as possible in between other meetings that we've held. Եվ տարբեր ժողովների ընդմիջումներում մենք հնարավորինս շատ տեսարժան վայրեր այցելեցինք։ Բայց հայ սկաուտների վաղուց եք ճանաչում, ենթադրում եմ։ Yes, I have. Այո, իհարկե։ Այսինքն պատկերացումներ ունեք, ինչպիսին է հայ սկաուտը։ I do. Before becoming Secretary General, I had a 40-year career with the Boy Scouts of America. Իհարկե, ես մինչև կազմակերպության գլխավոր քարտուղար դառնալը մոտ 40 տարի եղել եմ Ամերիկայի Boy Scout-ների շարժման անդամ։ So for the last 16 or 17 years, I've had interactions in that role with the Armenian Scout Association. Եվ վերջին 16-17 տարիների ընթացքում ես որպես ամերիկյան Boy Scout-ների կազմակերպության ներկայացուցիչ առնչվել եմ Հայաստանի սկաուտների հետ։ The first time we met was at a conference in Belarus. It took us about 15 minutes to become good friends. Առաջին անգամ ես հանդիպեցի հայ սկաուտներին Բելարուսում կոնֆերանսի ժամանակ եւ ընդամենը 15 րոպե հետո մենք դարձանք շատ լավ բարեկամներ։ Դուք հավանաբար գիտեք, թե ինչպիսի բարդ տարածաշրջանում ենք մենք ապրում։ Այստեղից էլ ինչպիսին պետք է լինեն սկաուտները այստեղ։ Well, I think the Scouts in Armenia will become, we're working with the young generation, of course. Մենք աշխատում ենք երիտասարդ սերնդի հետ։ And they share the same values in scouting in Armenia as they do with any other country in the world. Եվ հայ սկաուտները նույն արժեքային համակարգն ունեն ինչ որ բոլոր սկաուտներն ամբողջ աշխարհում։ And when I say that, there are 40 million scouts in 223 countries and territories around the world. Մենք 220 երկրներ եւ տարածաշրջաններում 40 միլիոն սկաուտ անդամներ ունենք։ And when these young people get together in international exchanges, Եվ այս երիտասարդների փանդոկների հետ միջազգային միջոցառումների ժամանակ the magic that happens is that borders disappear and age-old animosities dissipate. Եվ հրաշք է տեղի ունենում տարբերությունները եւ բոլոր այլ սահմանները վերանում են եւ բոլոր այլ տարբերությունները միանգամից վերանում են։ And suddenly they stop being Armenian scouts or US scouts or Japanese scouts or just scouts.
եւ արդեն դադարում են լինել հայ սկաուտներ, ամերիկացի սկաուտներ, ճապոնացի սկաուտներ, ուղղակի ունենում ենք սկաուտներ։ They share the same values of duty to God, duty to country, duty to others, and duty to self. Եվ նրանք ունեն նույն արժեքային համակարգին են դավանում պարտք առ Աստված, պարտք առ հայրենիք, պարտք առ ուրիշները եւ պարտք սեփական անձի նկատմամբ։ And I see Armenian scouts are going to become better spouses, better parents, better employees, better employers. Եվ հայ սկաուտները կլինեն ավելի լավ ամուսիններ, ավելի լավ ծնողներ, ավելի լավ գործատուներ եւ ավելի լավ աշխատողներ։ And they'll also know how to give back to their community when they become adults. Եվ նրանք ավելի լավ անդամներ կլինեն իրենց համայնքների համար, երբ մեծանան։ Այսինքն ինչն է ստիպում մարդուն սկաուտ դառնալ։ Ինչ որ հատուկ կարգավիճակ է ենթադրում։ Well, I think the commitment they make when they raise their right hand in the scout sign and recite their promise. I think the fellowship that they have with the other scouts in their group. The fact that they elect their own leadership, that the older, more experienced scouts provide leadership, while they teach the younger scouts leadership, and those younger scouts become older scouts and teach younger scouts leadership. And many business leaders have said that we are the greatest leadership development program for youth on earth. Սկաուտները բարձրացնում են իրենց աչքերքը եւ սկաուտության խոստում են տալիս։ Եվ իրենք ունենում են շատ լավ առաջնորդներ եւ իրենք են կարողանում առաջնորդներ ավելի երիտասարդ եւ ոչ փորձառուներին եւ համաշխարհային բիզնեսի շատ առաջնորդներ իրենք են խոստովանում, որ սկաուտությունը երևի առաջնորդության լավագույն դպրոցներից մեկն է, որ կա աշխարհում։ And I'm talking about leadership at all levels. Ես չեմ խոսում առաջնորդություն բոլոր մակարդակների վրա։ Not just the next Bill Gates of the world, Ես ի նկատի ունեմ, որ մենք ունենանք հաջորդ Bill Gates-ը, but leadership skills to be able to stop bullying on the playground, to help get a family out of a burning house, whatever leadership skills are demanded at a moment in time. Ես նկատի ունեմ առաջնորդության տարբեր դրսևորումներ։ Օրինակ, երբ երեխաները խաղահրապարակում կռիվ են անում, որպեսզի թույլ չտան, որպեսզի ճնշեն ավելի թույլերին, մենք օգնում ենք նրանց, որպեսզի կարողանան տեղն եղած ժամանակ կարողանան մարդկանց այրվող բնականից, օրինակ, շենքից կարողանան դուրս անեն։ Նաև այդ տիպի առաջնորդության մասին ենք խոսում։ And we've recently seen that with the earthquake in Nepal, where the scouts rose to action and showed up to provide hands and strong backs to unfortunately look for bodies. Եվ վերջի դեպքը ես ասեմ, որ դժբախտաբար Նեպալի երկրաշարժից հետո մենք տեսանք, որ սկաուտները համախմբվեցին եւ կարողացան մասնակցել փրկարարական աշխատանքներին, մարդկանց փլատակների տակից անել եւ դժբախտաբար նաեւ մարմինները կարողացան փլատակների տակից անել։ Սկաուտ հայերենում նշանակում է հետախույզ։ Մի քիչ վտանգավոր տերմին է ոնց որ թե։ Well, that's an interesting take on the word scout. Դա սկաուտ բառի մի քիչ հետաքրքիր մեկնաբանություն է։ I've not heard that one before, but Ես նման բան մինչև այսպես չի լսել դեռ։ but I'm sure some of our scouts spy on their brothers and sisters all the time. Բայց դա որ օրինակ մեր սկաուտների մի մասը իրենց եղբայրների եւ քույրերին հետախուզում են, իրենց մասին տվյալներ են հաղորդում, But I think in a fun way. բայց դա որպես կատակ ուղղակի։ Չէ, իսկ ավելի լուրջ, որն է գաղափարական հենքը։ Կան այստեղ քաղաքական կողմնորոշումներ։ In fact, we insist that when a scout association is organized, that they need to be non-political. Հակառակը, երբ սկաուտական կազմակերպություն է ստեղծվում, մենք պահանջում ենք, որպեսզի դա քաղաքական ուղղվածություն չունենա։ And what we are is a non-formal educational program. Իրականում մենք ոչ ֆորմալ կրթական ծրագիր ենք։ We promise young people to have fun in the outdoors. Մենք երիտասարդ երեխաներին խոստ ենք տալիս, որ նրանք դրսում բնության գրկում հաճելի ժամանակ անցկացնեն, Which is one of our methods of scouting. որը մեր սկաուտական մեթոդի մի մասն է։ But while they're in the outdoors having fun, we're teaching the leadership skills. Բայց այդ բնության գրկում ծրագրի ժամանակ մենք նաև նրանց սովորեցնում ենք առաջնորդական հմտություններ ենք մենք նրանց տալիս։ Առաջնորդություն բառը դուք շատ օգտագործեցիք։ Ես կարող եմ դա համադրել կարիերա բառի կողքին։ Կարիերա է այնպես ինչպեսին էր խորհրդային տարիներին կոմերտականի համար։ No, that wouldn't be this case at all. We would
In scouting, we would teach or encourage a young person to participate in more in hobby-oriented activity, not career-oriented activity. Չէ, դա որևէ նմանություն չկա, սկաուտական շարժման մեջ մենք ուղղակի երեխաներին կամ երիտասարդներին որպես հոբի ենք դիտարկում, հաճելի ժամանց ենք դիտարկում եւ ոչ թե որպես կարիերայի ուղի։ So leadership more in the terms of, like I said, being a better spouse, being a better parent, being a better employee. Եվ առաջնորդություն ասլավեսի նկատի ունեմ լինել ավելի լավ ամուսին, լինել ավելի լավ ծնող, լինել ավելի լավ աշխատող։ And then giving back to the community, not because they're going to be paid to give back to the community because there is no money involved, but giving back to the community because it's the right thing to do. Բայց նաև իրենց համայնքներին օգնել, ոչ թե օգնել ինչ որ գումարի դիմաց, փոխհատուցման դիմաց, այլ որովհետև մենք որ ճիշտ է որ յուրաքանչյուր անհատ օգնի իր համայնքին։ Այսինքն սկաուտ դառնալու համար պետք է ինչ-որ փորձություն հաղթահարել։ No, scouting is open to anyone, and when you compare scouting to a sports program, Սկաուտությունը բաց է բոլորի համար։ Եթե համեմատենք սկաուտությունը սպորտի հետ, in a sports program, you're pushed to be the best, be the best, be the best. եւ ասկան եթե դուք սպորտով եք զբաղվում, դուք ուղղակի անընդհատ ձեզ ստիպում են որ դուք լինեք լավագույնը։ Slightly different in scouting, we teach do your best, do your best, do your best. Եվ օրինակ սկաուտության մեջ մենք ասում ենք արա լավագույնը որ դու կարող ես։ So I think there's a difference between teaching a young person to do their best rather than forcing or trying to teach a young person to be the best. Այսինքն ստեղ տարբերություն կա։ Մենք սկաուտներին սովոր ասում ենք, ասենք, արա լավագույնը, որը որ դու կարող ես անել, եւ ոչ թե նրանք պահանջում ենք, պարտադրում ենք, որ լավագույնը լինեն։ And that's what makes scouting appeal to so many young people across all socioeconomic boundaries. Եվ դա է, որ այդ սկաուտությունն այդքան գրավիչ է երիտասարդների համար ամբողջ աշխարհով։ Դուք ունեք համազգեստ, տարբերանշաններ, դա ինչ որ ռեժիմ է նաև ենթադրում։ The uniforms and decorations vary from country to country. Համազգեստը եւ տարբերանշանները տարբեր են տարբեր երկրներում։ In some countries, it's simply a T-shirt. Որոշ երկրներում դա ուղղակի կարող է լինի հասարակ մայկան կարող է լինի։ In some countries, it's simply a neckerchief to identify a different color neckerchief for each different group. Որոշ երկրներում դա կարող ուղղակի վսկապը լինի, որը տարբեր գույնի է լինում, որպեսզի ցույց տա տարբեր խմբերին պատկանելիությունը։ Some countries, it may be a complete uniform. Որոշ երկրներում դա ամբողջական համազգեստ է։ The badges and awards that the young people earn are normally displayed on a uniform. Բեջերը կամ հաջողության նշանները, որ երիտասարդները ստանում են, դա որպես կանոն փակցվում է տարազի վրա, տարազ ենք կոչում դա։ But that is certainly not required. Բայց տարբերանշաններ կպցնելը պարտադիր չէ։ Այսինքն դուք նաև լուրջ միջոցներ եք ծախսում սկաուտական շարժման վրա։ Եթե գաղտնիք չի, եթե կոպիտ չի ինչու այդ հարցը, որտեղից եք ճարում այդ գումարը։ The funding for scouting again varies from country to country. Սկաուտության ֆինանսական հովանավորությունը էլի տարբերվում է երկրներից երկրներ։ In most circumstances, the family provides the money for the individual child to belong to the scouting program. Երկրների մեծամասնությունում ընտանիքն է վճարում սկաուտ երեխայի ծախսերը։ So if there is a uniform involved, the family would purchase the uniform. Եթե համազգեստի խնդիր կա կամ տարազ, ինչպես մենք ենք ասում, եթե տարազի խնդիր կա, ընտանիքն է գումարը տալիս, որպեսզի այդ տարազը գնվի։ Camping equipment such as a sleeping bag or a small tent would be purchased by the family. Եվ նաև եթե կա քնապարկի կարիք կամ վրանի կարիք, էլի ընտանիքն է վճարում այդ քնապարկի կամ վրանի համար։ So that's the way it may be done in Mexico. Ասկան դա արվում է օրինակ Մեքսիկայում։ In the neighboring El Salvador, it may be that the Scout Association does fundraising activities and provides that equipment. Բայց Մեքսիկայի կողքին Սալվադորում օրինակ դրամհավաքներ են կազմակերպում, որպեսզի կարողանան քնապարկեր եւ տարազներ գնել։ So then again, it varies on the economic conditions of the families and the participants and the host country. Եվ դա կախված է, այսինքն տարբերվում է կախված ընտանիքի տնտեսական իրավիճակից, պայմաններից եւ նաեւ երկրի տնտեսական իրավիճակից։ Դուք ասացիք, որ հաջորդ հանդիպումը համաշխարհային կոնֆերանս, կոնգրես, ինչպես ասացիք, դա էլի Երևանում է տեղի ունենալու եւ երբ։ The regional conference will be held here. Տարածաշրջանային Եվրազիայի տարածաշրջանի կոնֆերանսն է Հայաստանում տեղի ունենալու։
is in 2016. 2016 թվականին։ It'll involve what we call the Eurasia region, Եվ կմասնակցեն Եվրազիայի տարածաշրջանի երկրները, but there will be representatives from several other countries that will be invited to participate. բայց նաև այլ երկրներից ներկայացուցիչներ կլինեն, որոնց հրավիրել են մասնակցելու կոնֆերանսին։ կոնգրեսին։ So there could be the 9 countries that comprise the region plus another 15 or 20 countries that are asked to attend. Ասկան կլինեն 9 երկրի մասնակիցներ, այդ 9 երկիրը, որոնք Եվրազիայի տարածաշրջանի անդամ են, եւ նաև 15-20 այլ երկրներից սկաուտներ։ And this community is ready to host. Եվ ես կարող եմ ասեմ, որ հայ սկաուտները պատրաստ են այդ միջոցառումը կազմակերպել։ They're excited. Եվ նրանք շատ սպասում են այդ միջոցառմանը, ողջավորված են շատ։ Եվ վերջինը։ Ես տեղեկություն ունեմ, որ դուք հասցրել եք նաև լինել Ծիծեռնակաբերդում։ Անկեղծ ասեք, ինչ զգացողություն ունեք։ I have visited Pearl Harbor in Hawaii. Ես այցելել եմ Հավայում Գավյան կղզիներում գտնվող Pearl Harbor-ը։ I have visited the site in Hiroshima. Ես Հիրոսիմայում այցելել եմ։ And I think the emotions I felt at those two places were matched when I visited the site and understood the meaning behind the forget-me-not flower. Եվ ես այն զգացմունքները, որոնք ես ունեցա Հիրոսիմայում եւ Pearl Harbor-ում, ես ունեցա նույն զգացմունքները, երբ ես այցելեցի Ծիծեռնակաբերդ եւ ես հասկացա անմոռուկների իմաստը։ The loss of 1.5 million lives is just unimaginable. Եվ ուղղակի երևակայությունից դուրս է 1.5 միլիոն մարդկանց կորուստը։ Շնորհակալություն, որ Հայաստանի մասին այդքան կարճ ժամանակահատվածում այդքան շատ եւ բուրըն տպավորություններ եք ստացել եւ կրկին համեցեք Հայաստան։ Թեև հայերը ամենուր են, հատկապես Միացյալ Նահանգներում, այնպես որ հայի պակաս չեք զգա։ Thank you very much. Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, այսպեսին էր հարցազրույցի այս թողարկումը։ Համաշխարհային սկաուտական շարժման գլխավոր քարտուղար Սքոթ Թիր եւ Արթուր Խաչատրյան Հայաստանի ազգային սկաուտական կազմակերպության կենտրոնական վարչության անդամ։ Հաջողություն։